Պատմական տարբեր ժամանակաշրջաններում բնակավայրը կրել է տարբեր անուններ։ Ամենահին առաջին աղբյուրը, որը թվագրված է Քրիստոսից առաջ 8-րդ դարում, այն հիշատակվում է Կումայրի անունով։ Այդպես է անվանվել նաև մեր թվարկությունից առաջ 8-րդ դարում, ինչպես վերը նշեցինք, Խևոնդ պատմիչի ձեռագրերում։ Փաստորեն շուրջ 16 դար բնակավայրը հայտնի է եղել այս անվանումներով, հետո երկար ժամանակ տեղեկություններ չկան, որից հետո սկսում է հիշատակվել Գյումրի, Գումուրի, Գումրի և այլ տարբերակներով, մինչև 1837 թվականը, երբ վերանվանվեց Ալեքսանդրապոլի պատիվ ռուսաց ցար Նիկոլայ Ա.-ի կնոջ Ալեքսանդրիայի։ Գյումրու զարգացման ամենանշանակալի շրջանը դարձավ 19-րդ դարը, երբ 1804 թվականին ռուս-պարսկական առաջին պատերազմի ժամանակ այն հարակից տարածքներով հանդերձ մտավ Ռուսաստանի կազմի մեջ, այսինքն շատ ավելի վաղ, քան ողջ արևելյան Հայաստանը։ Երկաթուղու կառուցումից հետո Ալեքսանդրապոլիսը արևելյան Հայաստանում դարձավ նշանակավոր քաղաք, երկաթուղային կարևոր հանգույց, առևտրական, արհեստավորական, ռազմաստրատեգիական և մշակութային կենտրոն։ Գյումրու երկաթուղային հանգույց Հայաստանի Հանրապետության երկաթուղային տրանսպորտի հնագույն և ամենախոշոր կենտրոնը, հիմնվել է 1857 թվականին։ Առաջին գնացքը Թիֆլիսից Ալեքսանդրապոլ է ժամանել 1859 թվականի փետրվարի 7-ին։ Հետագայում երկաթուղին հասել է Կարս, Երևան, իսկ մի փոքր ուշ՝ Ջուղա և Թավրիզ։ Երկաթուղային հանգույց ունի լոկոմոտիվային և վագոնային կայարան գծի ուղեմաս, մատակարարման և կապի տեղամասեր, կապիտալ շինարարության ու նորոգման ծառայություններ, ուր կատարվում է շոգեքարշերի ու էլեկտրակարշերի միջին ընթացիկ նորոգում, ապրանքատար վագոնների հիմնային ու ընթացիկ նորոգում և տեխնիկական հատուկ սպասարկում։